Արի հասկանանք վերջապես, որ եթե Սեմը ուզեր փակ գործեր, ոչ դու էիր հասկանալու, ոչ էլ ես։ Ուղղակի ինքը հիմա բոլորից դրել է հիմարի տեղ ու Սեդայի միջոցով օգտագործում է։ Սեդան էլ նպաստում է դրան։ Եկել եմ քեզ մի երկու հարց տամ։ Ու լավ կլինի, որ Սեդան չի մանա այս հանդիպման մասին։ Եթե իհարկե կլինի, խոսենք։ Արագ, ինձ թվում է Սեդան մեր օգնության կարիքն ունի։ Հիմա ես ինչ անեմ, գնամ։ Սոնա, հասցեն ուղարկի ինձ, ես գիտեմ ինչ կանեմ։ Բայց կարող է դու գնաս, ավելի վատ լինի։ Ասում եմ, հասցեն ուղարկի։ Անկեղծ ասած, ինքս եմ զարմացած իմ իմացած լուրից։ Ու չեմ հասկանում, թե ոնց այսքան ժամանակ դուք չեք իմացել սրա մասին։ Կասես ինչի մասին է խոսքը։